Pedros asav der yete tunes. Թեև ես չեմ գրնար վստահալ, բայց խոսքդ մղված, բռնված կգալեմ, կարծես խոսքդ գարտ մներ սիրտիս մեջ իջավ։ Թե հավանաբար թունալ կգարկի դիրոջ խոսքեն գրնաս բռնվիլ, եւ դիրոջս էլ դեր ներ աս խոսքերը ինձի փամը գայտնեմ, բայց ես չեմ ըսկար, չեմ ըսկար որ մեջնեմ, ես բեկ չունիմ ըսկալուտ որ մեջնես, տուն գավադ, ասսված խոսքին։ Տուն ըսված խոսքին բիդի բռնվիս, տուն բիդի չսկաս։ Ինչ ասվեցավ քեզի թուն ադոր բիդի բռնվիս այն ադեն թուն հավատացյալ գլաս եթե թուն արդեն ըզկաս հետո ունես թուն հավատացյալ չես լար թուն դեսածդ ըրած գլաս համոզվածդ ըրած գլաս հավատացյալ չես լար թուն համոզված մեկը գլաս թուն փամը դեսար անորամար յետևեն կացած գլաս բայց հավատացյալ չես լար Եբրայեցի 11-րդ գլուխ առաջին համար հավատք ասել է հուսալ բաներու, որ չենք տեսներ։ Հիսուսի խոսքը քեզի եկա բժշկության համար, հաջողության համար, հաղթության համար, առաջնորդության համար, թուն այդ խոսքին բիդի բռնվիս, որ քո սիրդիդ մեջ խոսեցավ։ Սիրդիդ մեջ ադիգա իջավ ճիշտ ֆեյրի ռեգլամին պես։ Մեկ գաթիլ գիչնե ամեն աղդերը բնագին վրա են գերտան։ Հրաշք ֆեյրին։ Հիսուսին այդ խոսքը երբ մեջդ իջնե վախերու աղդը կեզմե բիդի հանե եւ տանի թուն ադոր բիդի բռնվիս այդ գարտին բիդի բռնվիս եւ որ այդ գարտին կբռնվիս ինք քեզի բիդի տանի իր քովը ուր իր քովը իր հաղթական վիճակին մեջը